19-րդ դարի ռուս մեծ գրող Լև Տոլստոյը մի անգամ խոսելով գրքերի ու ընթերցանության մասին ասել է. Ինչը կարող է ավելի արժեքավոր լինել, քան իմաստնությամբ լցված մարդկանց հետ ամենօրյա շփումը։ Բարև բարեկամներ, իմ գրադարանում ծրագիրն է Արցախի հանրային հեռուստատեսության եթերում։ Այսօր մենք գտնվում ենք Մարտունի քաղաքում եւ հյուրընկալվել ենք Սաղյանների ընտանիքին, ովքեր իրենց իմաստնությունը ձեռք են բերել թե բովանդակալից ապրած կյանքի եւ թե իրենց կարդացած գրքերի շնորհիվ։ Սկզբից Մորիակա Մարտունի աշխատել եմ միջնակայական դպրոցում որպես ուսուցիչ մեխանիզացիայի ժամերի տանից։ Այն ժամանակ ճիշտ տեխնիկական գրքեր էի առնում, որից հետո կոմերսկոմի առաջի քարտուղար աշխատելու ժամանակ սկսեցի արդեն գրական գրքեր առնելով։ Այն ժամանակ արդեն փոստային առնելով գրանցում էի տարեկան։ Խորհրդային ժամանակ մեծամասն գրքերը Ենձևի չի ստացվում, որ ով որ ուզեցելա արդեն վերցրելա։ Դժվար է եղել վերցնելա։ Բայց մարդիկ ձգտում էին, չէ՞։ Բայց հա, ով շարգրգուված են արդեն մտնել շրջկոմի միջոցով, կամ չէ, կոմերսի գրքեր առնեն։ Հիմա լիքնա ուշադրություն չեն դարձնում ընդամենը։ Ուսանողական տարիներին շատ-շատ գրքեր ենք արել, որտեղ չկար, ասենք գրադարանում չկար, բայց գրախանութներում կային, առնում էինք և կարծես թե այն ժամանակ այդպիսի տենդենց կար, այդպիսի ինչպես ասում են սեր կար, որ անպայման այդ մասնագիտական գրքերը առնենք ու պահենք։ Սիրում էի ընդհանրապես գրողներից Թումանյանը կարդալ, Նարդոս կարդալ, Մուրացյան կարդալ, դպրոցական տարիներին շատ-շատ էի կարդում, թեկուզ մեր տանը հայրս նույնիսկ հարգելում էր կարդալ ու ստիպում էր չկարդալ, քիչ լույս վառել, սկզբում լամպի տակ էինք սովորում դասերը, այն ժամանակ էլ ասում էր, քիչ պետի նավթը ծախսենք, մի քիչ խնայեք, բայց էլի ես թաքուն կարդում էի գրքեր ու շատ-շատ էի սուրում կարդալ։ Մանավանդ հիմա արդեն չկան այդ սովետահայ գրողների գրքեր, բայց այն ժամանակ շատ էին սովետահայ գրողներ, կարդում էի Արտասահմանյան, ռուսական ու առաջին գիրքը, որ ես առաջին դասարան հաճախեցի, իմ առաջին գիրքը Թումանյանի հեքիաթներն էին, շատ սիրեցի հեքիաթները, նրանց հետո արդեն համարյա թե ամեն օր գրադարանից, մեր գյուղի գրադարանից վերցնում էի գրքեր, կարծում էի, եթե ինձ ասում էին, մի 5 օրից հետո կբերես հանձնես այդ գիրքը, ես աշխատում էի մեկ օրվա մեջ կարդալ ու հանձնել։ Սամվել Վեբ, որ կարդացել եմ, մորս նստեցրել եմ, քրոջս նույնպես, և այդ Վեբը սկզբից մինչև վերջ պատմել եմ իրենց, մայրս էլ էր սիրում կարդալ, թեկուզ ինքը տարական կրթությունն էր, բայց շատ էր սիրում
գիրքարթալ, իսկ իրեն հիվանդության տարիներին հիվանդության ժամանակ էլի ինձ ստիպում էր գրքեր բերել իրեն համար եւ կարթալ։ Այդպես ես միջի հիմա էլ սիրում եմ գիրքարթալ, ամսագրեր կարթալ, թերթեր կարթալ, թեկուզ հիմա տեխնիկայի դարաշրջան է, մեծամասամբ համակարգիչներից են օգտվում, հեռուստացույցից, բայց ես գերադասում եմ էլի ունենալ նոր գրքեր, նոր ամսագրեր, նոր թերթեր եւ կարդալ։ Ինձ համար հաճելի է կարդալ որևէ գիրք կամ որևէ ամսագիր, բայց ասենք չօգտվել հեռուստացույցից, կինոնկարներ նայել կամ տեղեկություններ ստանալ, ճիշտ է համակարգիչ է, իրեն մեծ դերն ունի հիմա ներկա ժամանակաշրջանում, հիմա ինֆորմացիայի աղբյուրներ այնքան շատ-շատ են, որ ներկա սերունդը համարյա արդեն հեռացել է գրքերից, թե գեղարվեստական գրքերից, թե մասնագիտական, համակարգիչը իրեն դերն ունի կյանքում, բայց գիրքն էլ իրեն ուրույն տեղն ունի, համակարգիչ ասենք լիսկավորում ենք, ես իմ հատուկ խնամք ենք տանում, բայց գիրքը միշտ էլ մնայուն է, ոչ լիսկավորում ես, ոչ տեղափոխելու համար առանձին դժվարություն է ներկայացում։ Առաջ հայկական գրքեր չկային, տեխնիկական, այժմ ես գյուղատնտեսական տեխնիկոն սովորելու ժամանակ ռուսական գրքերից էի օգտվում, դիպլոմային աշխատանքը գրելու ժամանակ թարգմանում էի այնտեղ հայերենի գրում, որովհետև ռուսական գրքեր շատ կան տեխնիկական, ու տեխնիկայի բնագավառում աշխատելու ժամանակ շատ այն օգնան, յուրաքանչյուր մեքենա է, որևիցի մի մաս իմանալու համար, եթե գիրքը վերցնում ես ընթերցում կամ անսարքությունը իմանալու համար, գրքում լրիվությամբ բացատրությունը գրված էր, դա օգնում է, որպեսզի դու արդեն ավելի լավ ուսումնասիրես տեխնիկան և այդ տեխնիկան բանացնելու ժամանակ կարողանաս բանացնել։ Ես էլ իմ ուսանողական տարիներին Երևանում եմ սովորել, այն ժամանակ էլ մեր մասնագիտական բոլոր ռուսերեն էին, թեկուզ մեր ինստիտուտը, մանկավարժական ինստիտուտը ուներ իր մեծ գրադարանը, բայց մեծամասամբ էլի գրքերը ռուս հեղինակների գրքեր էին, վերցնում էինք, շատ մեծ դժվարությամբ թարգմանում էինք ռուսերենից հայերեն, սովորում ենք, և այդպես ես սովորեցի նաև ռուսերենը, հիմա ես կարողանում ասենք իմ մասնագիտական ինչ-որ որևէ բան, ասենք մի խնդրի լուծում կամ մի որևէ օրինակի լուծում կամ բացատրել, ես կարողանում և հայերեն բացատրել, և ռուսերեն, ինձ համար ռուսերենը արդեն դարձել է երկրորդ մայրենի լեզուն, ես այդպես մեծ ջանքերի շնորհիվ իհարկե սովորեցի ռուսերին։ Երեք երեխա ունենք, մի տղա, երկու աղջիկ, դրանք էլ սովորել են խորթային տարիներին, մեծ աղջիկս էլ էլ շատ էր կարդում, ես էլ էի մեկ-մեկ արգելում էի, որ շատ ես կարդում, կհոգնի, գլուխոտ կցավա, բայց մի ունենք կարդում էր, ինքն էլ որ այդ ժամանակ ասացինք, որ իրանք էլ ռուսական դպրոց են ավարտել, և ռուս գրողների ներկարդում, և հայ գրողների ներկարդում, ինքը համաչափ ռուսերենին, համաչափ հայերենին էր գրում, կարդում, և հիմա էլ միջի հիմա էլ ես որ ասենք մի որևէ բան ուզում եմ գրել, ուղարկել իրեն, ես հայերեն եմ գրում, թեկուզ ինքը արդեն 25 տարի Ռուսաստան, ռուսական միջավայրում, բայց երբ որ մեկ-մեկ գալիս է Ղարաբաղ, ինքը այստեղից տանում է հայկական գրքեր, նախանցյալ տարի ինքը եկավ և խնդրեց ես, որ իրեն համար ձեռք բերեմ հայոց պատմությունը, ասեցի դե դա պրոբլեմ չի, և ես ճարեցի, տարավ ինքը իրա հետ, և ասում այի մեծ հաճույքով կարդացի, հլա մյուս իրան ընդեղ ընկերներին բանել խորտվեց, որ կարդան, հետո Արցախի պատմությունը, ինչ-որ ես վերջին դեպքերի հետ կապված բաներ էլի ուզում է, որ եթե գիրք կա, ուղարկեմ իրեն, դե տեսնենք էլ, որ կլինի կուղարկեմ։ Նե պահանջարկը կչացալա, ճիշտ ասաց,
Георг Марсбетунин, Мурацани. Если я говорю, как картаться, я из Гирка. Наш отиргат я ели мы с Георг Марсбетунин, ворень песенка к санхоку караваться. Меня воле было ред хай хроварариш ханерин. Ворень чур чапов капелю не неркажа малакашаджанет. Инкнеля картаться ли Гирка? Нич. А мы сараж нардос картаться, а моря ярек чур саторнер картаться. Не говорить мега, спанваться нин, Анна Сароян, Нуне, Аракин. Есть вор картацель, мать Геркере, хорутем талис, а сумен теку здесь шат шуте картацель, дранг, сенг до процумем картацель. Ух, еще мей, а я же могу мег граканчан жамерин, граканчан дасерин, верень к луцум. Мы ասենք նարդոս կամ ուրացան անցնում էինք կամ ասենք թե չարենց էինք անցնում մեր ուսուցիչ անպայման ստիպում էր որ այդ գրքերը նրանց այդ գրողները ստեղծագործները լրիվությամբ կարդանք եթե չէինք կարդում ապա մեզ բարձր գնահատական չէր նշանակում կարդում էինք գիշերցերը ընդհանրապես շատ էի սիրում Թումանյանը թե պատմասխները թե նրա поэмները, բանաստեղծությունները, հիմա շատ չէ տարի, որ չկան, միկ դասագրքերում չկան, միկ ես երեխաներին է թորներից դասագրքերը նայում եմ գրականության, համարյա թե մեծ մասամբ հանված են, մինք այն ժամանակ, որ ասենք Եղամ Սարյանը ենք անցնում, Նայիրի Զարյանը ենք անցնում, Ստեփան Զորյանը ենք անցնում, Դերենիկ Դեմիրճյանը հիմա չկա, դրանք հանված են, թմկաբերդի առումների շատ սիրում Թումանյանը և Սկզբից մինչև էլ չանգիր գիտեի դա։ Հեյ պարոնների իրական ջարեք թափառական նշուղի, ջահել տիկնայիք սիրուն տղերք, լավուշ տրեք իմ խաղին։ Հանց են գնում սերը խնդում գիրոսկություն գան զուգա, մահը մերն է մեկ մահին է, մարդու գործն է միշտանմա։ Գործն է անմահ լավ իմացեք, որ հիշում է դարի դար, երնեք նրան, որ իր գործով կապյանվե չանդադար։ Ներկա մոմենտում ես գրքերի քանակը էստեն քիչա, մեծամասնամբ արդեն գրախանութին ենք հանձնալ, շատերն էլ են արգաղներում արդեն ներքև գարաժումը։ Մեծ մասը գրքերի և գեղարվեստական գրքեր և մասնագիտական գրքեր, ու մասնագիտական գրքեր մի քիչ քիչ, բայց գեղարվեստական գրքեր ավելի շատ, որում ռուս գրողների, ռուս կլասիկների գրքերը ես հանձնեցի քաղաքային գրադարանին, որտև և տեղ չկա պահելու, ոչ մեկը իմ թորներից, ոչ մեկն էլ չեն ընթերցում, ցավոք սրտի չեն ընթերցում, նրանց չի հետաքրում, նույնիսկ հայ գրողների ստեղծագործությունները չի հետաքրում նրանց, որ կարդան, դրա համար էլ հանձնեցի գրադարանին, ասեցի գուցե հետագայում մենք որ չլինենք, գուցե այդ գրքերը մեկ ուրիշին պետք կգանք, վերցնենք, կարդան, և գրադարանը սիրով ընդունեց, վերցրեց այդ գրքերը։ Խորթային տարիներին գյուղում գրադարաններում հատուկ օրեր կային, որ քննարկում էին, գրքի քննարկում։ Ուրեմն հանձնարարվում էր երևի գյուղի մտավորականներին, երիտասարդներին, որ այդ գիրքը, ասենք թե Георг Марсбетунин,
Մուրացյանը Գևորգ Մարզպետունին կարդան եւ ինչ որ օրը նշանակում էին, այդ օրը պետք է լինի գրքի քննարկում։ Եվ մեծ սիրով հավաքվում էին գրադարանում երեկոյան ժամերին։ Եվ գյուղի մոտավորականները եւ ասենք թե երիտասարդները, նույնիսկ երեխաներ, ծերեր, ես շատ լավ հիշում եմ այդ օրերը։ Ես էլ եվ փոքր էի, հետաքրությունից դրդված գնում էի, թե կուզում եք մեկին չէին թողնում մտնեի, բայց ես բռան արանքով էլ էի ծածուկ նայում էի, տեսնեմ ինչ էին խոսում, ինչպես են պատմում, որ շատ ուրախանում էինք, հետո գնում էինք, պատմում էինք ուրիշներին, այդպիսի օրեր կային, այդպիսի սեր կար, նույնիսկ թատրոն էին բեմադրում, ասենք Անուշ պոեմը, որ կարդում էին, քննարկում էին, եկել մի քանի օրից հետո ասում էին թատրոն են բեմադրելու գյուղում, գյուղի ակումբում, ու շատ մեծ հաճույքով, ուրախությամբ գնում էին, լցում էին ակումբը, դե հիմա թեկուզ գյուղերում կա մշակույթի տուն, երևի այդպիսի միջոցառումներ գուցե և չկան, գուցե կան շատ եզակի դեպքերում, իսկ այն ժամանակներում շատ հաճախակի էր լինում ու մեծ հետաքրությամբ, մեծ խանդավառությամբ։ Դե ես հանձնարարել եմ թոռներին, որ պահեն, չփչացնեն մանավանդ այն գրքերը, որոնք ես աչքի լույսի պես պահել եմ մինչև հիմա, պահեն իրենց հետ, որտեղ գնան, տանեն, դե չգիտեմ, ինձ թվում է, թե կպահեն, եթե իրոք ինչ-որ մի չափով մեզնից անցել է իրենց մեջ այդ գեները, ինձ թվում է, թե կպահեն։ Գիրքը իմ կարծիքով որպես, ասենք, ինֆորմացիայի աղբյուր չի վերանա, նա կմնա միշտ էլ կլինի։ Հորդ կտամ հերոստացությությով հաճախակ է հանդես կալ այդ կողմանի, որպեսի երիտասարդությունը գոն է որոշ չափով հասկանան, որ պետք է ընթերցել։ Որ հետև մենք ներկա մումենտում հերոստացությով համարյա այդ մասին ոչ մի ագիտացիա չկա էլի դրամա, բացի դրանից էլ իմ կարծիքով ներկա մումենտում լեզվի գրականության ուշնեն մեծամասն, որ դրանք լինի, չեն ստիպում երեխային, որ այդ գրողի մասին դաս են անցել, նրան գրքերից ընթերց։ Ստիպում են, չեն պահանջում, պահանջ չկա։ Դրա համար էլ արդեն իրանք, եթե պահանջին, կընթերցին, պահանջ չկա ընդամենը։ Պահանջում են, չեն ընթերցում։ Եթե ընդգիտության նախարարությունը պետք է մտածի այդ մասին, որպեսզի հանձնարարի, որպեսզի կատարեն այդ աշխատանք։ Երեխաներին, այն թոռներին էլ մեկ-մեկ ասում եմ, ինչու գրքեր չեք կարդում։ Մի դեռ չեն սիրում կարդալ, քանի որ համակարգի չկա, քանի որ հերոստացույց կա, նույնիսկ իրենց դպրոցում տնային հանձնարարություն հանձնարարում են, էլ գալիս են համակարգի չմիջոցով, պապտի այս գրողի մասին կարդանք, այս գրողի ստեղծագործությունները գրենք, միևնույն է իմ նկատառումով, իմ տեսակետից գիրքը ավելի օգտակար է, քան թե մյուս տեխնիկական միջոցները, որտեղ գիրքը կարդալով և ուղագրություն է սովորում, և կարդացածը հիշողության մեջ ավելի լավ է տպավորում, քան թե մյուս տեխնիկական միջոցների տված ինֆորմացիան։ Ցանկանա է իհարկե, որ հիմա էլ մեր երեխաները, մեր երիտասարդները գրքին անտես չանեն, չանտեսեն էլի գիրքը, միշտ իրենց ուղեկից լինի, ինչպես կարծեմ Սիլվա Կապուտիկյանն է ասել, ասում է, գիրք կարդալով դու գրքերում շատ նորանոր բան կիմանաս, շատ շատերի շատ բաներում մտքով հեռու կսլանաս։ Էդուարդ Սաղյանի և Ժասմեն Հարությունյանի գրադարանում հյուրընկալվելով և Մարտունու շրջկենտրոնում լինելով մեր ստեղծագործական խումբը առիթը օգտագործեց այցելել այստեղ ևս մի գրադարան, Մարտունու կենտրոնական գրադարանը։ Եվ չնայած նախքան այս այցելությունը լսել էինք, որ գրադարանը գործում է բավականին անմխիթար շենքային պայմաններում, սակայն ի զարմանս մեզ մեր այցելության պահին գրադարանը բավականին մարդաշատ էր։ Հենց այցելուների հետ էլ առաջին հերթին զրուցեցինք գրադարանի վերաբերյալ։ Երկար տարիներ մենք համագործակցում ենք գրադարանի հետ, ինչպես գիտեք, մանկական գրականությունը առանձնապես մանկապարտեզում միշտ էլ չէր հերիքում։ Իհարկե հայթայթում էինք տարբեր ձևերով տարբեր տեղերից, բայց դե փառք Աստծո,
մեր գրադարանը մեզ աջակցում է։ Ինչ պետք է լինում ծրագրային նյութերով, ասենք ինչ-որ կազմակերպչական միջոցառումների համար, միշտ էլ համագործակցում ենք, բերում ենք, շնորհակալ եմ։ Վերջին տարիներին շատ ուրախացրեց մեզ մանկական գանձարան գիրքը, կարծեմ Սուրեն Մուրադյանի հավաքած մեր, շատ լավ գիրք է, և այնտեղ և դասական, և ժամանակակից մեր վարպետների ստեղծագործություններն են, ու գլխավորը համապատասխանում է բոլոր հասակային խմբերի, երեխաների, հենց մանկապարտեզում է դերվում մայրենի ուսուցումը, գրական խոսքի գեղեցկությունը երեխան առաջինը մանկապարտեզում աստանում։ Մասնագիտության բերումով հաճախակի ենք օգտվում, էլ ով, եթե ոչ հայոց լեզվի և գրականության ուսուցիչը, ուսուցչուհին պետք է օգտվի գրադարանից, և ոչ միայն ինքը օգտվի, այլ նաև աշխատի աշակերտին կապել գրադարանին, որովհետև ներկա մեր տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացած այս դարում, մի քիչ զգացվում է աշակերտների մոտ այդ հետընթացը գրքի հետ կապվածության։ Գրքերը հիմնականում բավարարում են, և արտասահմանյան գրականություն, և հայ գրականություն օգտվում են։ Իրանք և ժուրնալներ են տալիս ինձ, Աղբյուրը, ժուրնալներն, հանելոկներն, հեքիաթներն, նոր Թումանյանի ստեղծագործությունների նոր հրատարակություններն են մեզ մատուցել, խմբերը տանում ուսումնասիրում են, ծրագրի օգտագործում են, նորից վերադարձնում ենք այդպես։ Նույնիսկ կարողա չզանգեմ, բայց նորությունը իրենք բերեն իմ մոտ, նոր գրքերը բերեն իմ մոտ, ասեն, այ, այսպիսի նոր գրքեր ենք ստացել, գուցե ձեզ հարմար է, գուցե ձեզ օգտակար է, շնորհակալ եմ։ Գրադարանը ստեղծվել է 1932 թվականից, մոտորապես արխիվներից այդ տեղեկությունները կանել է։ 1977 թվականից գրադարանները կենտրոնացվել են ամբողջ հանրապետությունում, նախկին և մեր նախկին մարզում։ 77 թվականից հենց կենտրոնացված օրից մինչ առայսօր աշխատում եմ կենտրոնական գրադարանում։ Գրադարանը այն ժամանակ ահագին մեծ ֆոնդեր ունեցել, գրքային ֆոնդերը շատ են, բայց ռմբակոծության տակ է մնացել գրադարանը, փրկել ենք հազիվ մի 10,000 կտոր գիրք, իսկ այժմ արդեն 18,000 կտոր գիրք ունեն գրադարանում, հաճախումները ոչինչ, մեր աշխատանքի մասնագետների փորձի շնորհիվ, նախկին մասնագետների աշխատանքային փորձը ունեն, մասնագիտություն ունեն համապատասխան, կարողանում ենք ապահովել ընթերցողներով։ Մարտունու կենտրոնական գրադարանը իր գործունեության բնույթով հանրային կարելի է անվանել, քանի որ այստեղ ձգտում են բավարարել շրջանի ամենատարբեր խավերի մարդկանց ընթերցանության պահանջները։ Ինչպես իմացանք, անցած տարվա տվյալներով գրադարանը սպասարկում է տարեկան մոտ 2200 ընթերցողի։ Ես պատմական գրքեր եմ սիրում, բայց գյուղատնտեսությամբ եմ զբաղվում, այգու գործում եմ, 70 թվականից մի չիմ հիմա, այս ժամանակ այգու գործում եմ։ Գրադարանը միշտ էլ կա օգտվում, շատ ամաս քյումենյանում լինց այդ հարցերում, ամեն ինչ օգտվում ենք, ինչ ճարեր պիտի օգտագործենք դեր համար, այն աշատ գրքեր կա։ Գրադարանը որպես հանրային գրադարան բազմաշերտ սպասարկում ենք կատարում, հիմնականում աշխատում ենք մեր հանրապետությունը ինչ աշխատանքներ կատարում, ինչով զբաղում է, հիմնականում գյուղատեսական շրջան է, այդ գյուղատեսության աշխատողներին և հին գրքերով և նոր, ինչքանով մեր բյուջի, մեր ֆոնդը հերիքում է, փող ինչքան ունենք, մենք աշխատում ենք տնենք մասնագիտական գրականության վրա։ Այս կամ այն ձևով գեղարվեստական գրականությունները նվիրատվություններ ստանում ենք, հիմնական աշխատանքը ճյուղային է, գրադարանավարը պետք է բոլորին սպասարկի, և մանկապարտեզից սկսած, և նույնիսկ տնային տնտեսուհիներին, և թոշակառուներին, և գյուղատեսությամբ զբաղվողներին, բոլորին օգնում ենք մենք, ինչ գրականություն ունենք, և գիտենք, նայում ենք տեղեկատվության, հիմա տեղեկատվական ոլորտի այդ ասպարեզնա զարգացած, ունենք ինտերնետ կա, բայց քանի որ պայմաններ չունենք սպասարկելու համար,
Եթե մի քիչ պետական հոգածություն ունենակ, մոտեցում ունենակ, պայմաններ ունենակ, կարող ենք ժամանակակից ձևերով նույնիսկ սպասարկել մեր ընթերցողներին. Մարտունի քաղաքի կենտրոնական գրադարանի վիճակն իսկապես բավականին անմխիթար է։ Սրանում ինքներս համոզվեցինք մի փոքրիկ շրջայց կատարելով։ Հին ու խարխուլ շենքում ծվարել է բավականին մեծ մի գրադարան՝ իր բոլոր բաժիններով։ Գրադարանի առավել հրատապ խնդիրներից մեկն էլ, սակայն, ընթերցասրահի բացակայությունն է։ Շատ հոյակապ է, որ գրադարանը կա, ուղղակի իհարկե, ինչպես տեսնում եք, գրադարանի վիճակը այն չի ցավալի է։ Եվ գուցե նույնիսկ սա է, որ մի քիչ մեր երեխաները կարծես թե հաճախակի չեն այցելում գրադարան։ Մենք մանկապարտեզում անում ենք ամեն ինչ, որ երեխան սիրի գիրքը։ Շատ գոհ ենք աշխատակիցների աշխատանքից, նրանց սպասարկումից, ուղղակի կցանկանայինք ավելի բարենպաստ շենքային պայմաններում պահվեին մեր այս անգին գանձերը, մեր գրքերը։ Աշխատակիցները շարունակում են իրենց աշխատանքը կատարել պատշաճ մակարդակով։ Իհարկե, շատ հաճելի կլիներ, որ պայմանները ավելի բավարարվեին եւ լիներ նաեւ ընթերցասրահ, որպեսզի այստեղ եւս կարողանայինք ընթերցել։ Մոտ 30 տարի մեզ շենք չունենք, տարեստարի մի 6-7 անգամ տեղից տեղ ենք տեղափոխվել։ Ընթերցասրահ չունենք, որ գրադարանի ամբողջ աշխատանքները ընթերցասրահում պետք է կազմակերպենք։ Չկա այդ հնարավորությունները, բայց հույս ունենք, որ կունենանք, նոր շենք կունենանք։ Գրադարանի միջոցառումները, եթե գրադարանից դուրս ենք տանում, դա արդեն տակարոշության ձև է։ Միջոցառումը մենք կատարում ենք նրա համար, որպեսզի ավելի շատ ընթերցողներ ներգրավեն գրադարան։ Իսկ եթե տեղափոխում ես, այդ արդյունք չի տալիս։ Եթե միջոցառումը եթե տեղում անենք, եկող միջոցառումը մասնակիցը պետք է տեսնի մեր գրականությունը, ինչպեսի ֆոնդեր ունենք, եւ նոր գրքերը կտեսնի եւ հինը կտեսնի, տաշագրգռվածությունը տա քարոշցության ձև է։ Եվ չնայած մեր տեսած բազում խնդիրներին, թե գրադարանի անձնակազմի եւ թե ընթերցողների հավաստմամբ, այս մշակութային օջախը շարունակում է անվերապահորեն կատարել իր առաքելությունը՝ գիրքը ծառայեցնելով հասարակության դաստիարակության գործին։ Եվ նրանք բոլորն էլ լավատես են ու հավատում են, շուտով կգա այն օրը, երբ այս ամբողջ գրքային ֆոնդը կամփոփվի նոր ու այդ կանձարանին համահունչ ժամանակակից գրադարանային պայմաններում։ Ասում են, լավ գրադարանը տիեզերքի գրքային արտացոլումն է։ Հուսամ, այսօրվա մեր տիեզերական ճամփորդության ընթացքում դուք ձեզ համար գոնե մեկ գիսաստղ հայտնաբերեցիք։ Մնացեք բարով։